Ստեփանի բերանը լեզու է դրել Փաշինյանը։ Կարգալույծ եղած կաթողիկոսին չի կարա կարգալույծ անել։ Կարգալույծը չի կարող կարգալույծ անել։ Փաշինյանի փրփրուն ելույթից մեկ օր չանցած նախկին քահանա Ստեփան Ասատրյանն է փրփրել Հովհաննավանքում։ Կարգալույծ եղածի զայրույթն այսօր ժամը 3-ին է սկսվել, երբ Հովհաննավանքում պսակադրվողների ծնողներից մեկը հրաժարվել է, որ պսակի կարգը կարգալույծ եղածի ձեռամբ մատուցվի։ Տեր Սարգիսն է արել արարողությունը։ Ես եմ պատրաստում պսակադրությունը կատարելու, իրենք այդպես ուզեցին, ընդունեցին, մենք էլ պատրաստում ենք աղոթքի։ Աղոթքի պահին խորանում է եղել նախկին քահանա Ստեփան Ասատրյանը, չնայած ըստ Մայր Աթոռի դիվանատան նա այդ ժամից արդեն իրավունք չուներ սքեմ կրելու ու խորան բարձրանալու որպես քահանա։ Դուք պետք է ժամը 15:00-ին հանձնեիք։ Ծանուցագիրի մեջ ներկայացված է, կարդա, ընթերց։ Հիմա պետք է հանձնեիք։ Ահա, բայց չենք հանձնում։ Եկեղեցու դեմ քաղաքական պատերազմի առաջամարտիկ Ստեփանը աջակիցներին հավաքել է Հովհաննավանքում այն ժամին, երբ Արագածոտնի թեմի սուրբ հայրերն ու քահանաները եկել են դիվանատան ծանուցագիրը փոխանցելու։ Տեր քահանա, Տեր Արամն ա լինելու։ Ապրես։ Մենք դա ենք ուզում։ Ապրես։ Տեր Արամ քահանան խախտել է հնազանդության ուխտը, վարկաբեկել հայ եկեղեցին ու թեմակալ առաջնորդներին։ Նույնը կարծես այսօր է շարունակում Ստեփանը։ Ես այդ կառույցը չեմ հարգում։ Հարգել չհարգելը իր գործն է, դիվանատան ծանուցագիրը ձեռքին ասում է հայր Շնորհք աբեղան։ Միայն թե ինչ անում է, խորանից հեռու անի։ Որպես քահանա չեք կարող լինել այնտեղ, որտեղ պատշաճ է քահանաներին լինելու, այսինքն խորանի վրա, ատյանում, դասերում եւ ավանդատներում։ Ստեփանի նյարդերը տեղի են տալիս, երբ իրեն աշխարհիկ անունով են դիմում լրագրողները։ Պարոն Ասատրյանը, դուք պատերազմ եք հայտարարում եկեղեցու դեմ այս վարքագծով, բարև ձեզ։ Լավ եք, լավ եք։ Դե հանգստացեք։ Դուք պատերազմ եք հայտարարում։ Ում։ Հայոց եկեղեցու դեմ։ Իսկ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը Աստծո դեմ պատերազմ է հայտարարում։ Ոչ, ես Աստծո ծառա եմ ինձ համարում։ Հավանաբար սպասում էր, որ բոլորը Փաշինյանի նման հայտարարելու են, որ իրենց հոգևոր առաջնորդն է ինքը։ Եւ ես պարզապես ուզում եմ միանալ այն համայնքին, որի հոգևոր հովիվը Տեր Արամ Ասատրյանն է։ Ահա այդ համայնքը։ Չես մտնելու, չես մտնելու, չեմ խփում, չեմ խփում, չես մտնելու։ Քաշքշում, հրում է օծյալ քահանաներին։ Ուզում եք ասեք, այս մարդիկ սադրի չեն։ Դու ես։ Այս մարդիկ սադրի չեն։ Փակում Աստծո տան դռները Ստեփան Ասատրյանի ամենայն հայոց կաթողիկոսին ուղղված մեղադրանքների ֆոնին։ Եկեղեցին ձեր հոր դուքանը չի։ Ալբերտ Սերոբյան, Լանա Համբարձումյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։